Հոսքնած քնարավան յուղի հիմնադրման մասին, որ Հարությունյան ընտանիքի ներդրումով է, որ ազատագրված հողի վրա ծնունդ է արել այդ յուղը։ Երբ այսօր խոսում ենք, քիչ առաջ ուղղակի ես ակամա հիշեցի, որ 2003 թվականին, երբ որ երկիր միության պատասխանատուն Սևակ Արծունին մեկ այլ անձնավորության հետ միասին մեր գրասենյակ է եկել զուտ խորհրդի, որ արդյոք կարելի է հանդաբերտի ստորոտում այս ինչ տեղում յուղ հիմնել, հենց այդ օրերին, քանի որ տեղանքը ուղիղ դեպի հյուսիս է նայում, և Ստայդը և ինքը խոր կիրճի մեջ է, որվա մեջ քիչ արև է ընկնում, և ուղիղ նայող հյուսիսը, այսինքն ցուրտ և խոնավ մի տեղանք էր, բնականաբար ոչ պատմական Հայաստան տարածքում նման դիրք ունեցող յուղ չի եղել և չկար, ես ասացի, որ այդ տեղում ճիշտ չէ յուղը հիմնել։ Դες Անգելի հանդիպակաց ափին Միջնադարյան գերեզմանոցով հայկական հին գյուղատեղին կա։ Ճիշտ է այդ տեղը, ուր որ հետագայում թուրքերն էլ եկել, ադրբեջանցիները եւ հաստատվել էին։ Բայց հետագան ցույց տվեց, որ նաեւ այս փոքր դրվագի մեջ ուրիշ էին եկել խորհուրդ հարցնելու, խորհուրդը հաշվի չառնվեց եւ գյուղը հիմնվեց մի տեղում, որ բնական ուղղակի բնությունից ընձեռված պայմաններին հակասող տեղանք էր։ Ինչևէ, փաստորեն գոնե ինձ համար իհարկե շատ ուշ է պարզ դառնում, բայց խաբերությունների և խարդավանքների շղթան, տեսեք, արդեն գոնե 8 տարվա պատմություն ունի արդեն, 8 տարվա, և շատ եմ ցավում այսօրվա իրականության համար։